հանձնաժողովի փոխնախագահ, բարձրացանք մեր սենյակները, մեր սենյակներում Ալիևի անունից դրված էր կոնյակներ, կոնյակների վրա գրված Շուշա, մենք դեռ վերադառնալու ենք։ Եվ երբ որ ես հայախոս Ռավշան Ռզաևին, ով ծնվել էր Շուշիում, ասում էր, «Յառաջինսը վակրուկ Սարսանցկվա Վադախրանի լիշա», հիշում եք, հա, չէր կողնորոշվում, որտեղ է ծնվել, հա, հա, երբ որ մենք Ռավշանին հարցրեց, մենք ծիծաղեցինք այդ կոնյակի վրա, Շուշի, Շուշա, մենք դեր վերադառնալու ենք, եւ գրքեր ալբանական, երբ որ մենք ասեցինք, Ռավշան դա հասկանում էր, չէ՞, որ սա զավեշտ է, ասեց, սա հիմա է թվում զավեշտ, բայց մենք վստահ ենք, որ Հայաստանում գալու է այնպիսի իշխանություն, որ Շուշին այո լինելու է ադրբեջանական։ Հիմա ես չեմ ուզում ասեմ, որ Ռավշանը Նաստրադամուսն էր, բայց այս օրինակները բերելով ես ուզում եմ